Ողջույն, սիրելի ունկնդիրներ, հայ ինքնության խոսքն է եթերում, այսօր զրուցելու ենք սիրելի Նանա Հերունու հետ, մանրամասը ներկայացնելու կարիք չկա, որովհետև բոլորս ճանաչում ենք, ուղղակի կենսագրական մի քանի տվյալներ։ Նանա Հերունին ծնվել է 1967 թվականին, ավարտել է Բրյուսովի անվան պետական համալսարանի պատմաանգլիական ֆակուլտետը և աշխատում է կադրային ոլորտում։ Քարահունչ հայագիտական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահն է, որը ստեղծել է 4 տարի առաջ Սիսիանի Քարահունչ աստղադիտարանի փրկության գործընթացի արդյունքում։ Այժմ Քարահունչ կենտրոնի հիման վրա կազմվել է «Փրկենք Փարիզ Հերունու» ռադիոդիտակը նախաձեռնությունը, որի շրջանակներում իրականացվում է պայքար վնասազերծելու ոտնձգություններից Հերունու դիտակը եւ այլ կառույցներ արագացի գիտական տարածքում։ Մենք որ ականատես ենք լինում, որ գիտական կենտրոնը փորձում են վերացնել, ես կխնդրեի այդ մասին մանրամասներ ներկայացնենք մեր ուղդիրներին։ Բարի օր։ Այո, Հերունու գիտական կենտրոնում գոյություն ունի 11 օբյեկտ, որոնք նաև բացի գիտական լինելուց գտնվում են պատմամշակութային արժեքների պահպանման ցանկում։ Դա մեծ դիտակն է, իր կառավարման պուլտը, արևային կայանը եւ այլ կառույցներ։ Հերունու մահից հետո ինստիտուտը իր փակվեց եւ այդ պալիգոնը, որտեղ հիմա գիտական կենտրոնն է, տրվեց ճապագիտության ինստիտուտին, որը հիմա Մարմին ՓԲ-ի է կոչվում 18 գիտական կենտրոն չեն կոչվում։ Չէ, իրանք կապ չունեն ռադիո ճապումների հետ, հա, իրանք ինչով զբաղվում ճապագիտության ինստիտուտը, այդ շուկայի կշերքներով, կենցաղային սարքերի ճշտությամբ, հա, ինքը չգիտի ռադիո ճապումներ, ռադիո աստղագիտությունը ինչ բանը, եւ իրենք կոնսերվացրել էին այդ օբյեկտը որոշ ժամանակ առաջ եւ դրա դիմաց իդեպ ստանում էին տարեկան 45 միլիոն դրամ կոչվում է պահպանման եւ զարգացման համար, բայց անգամ պահակային ուրեմն ծառայություն այնտեղ գոյություն չուներ, որտեղ ով ինչ ուզում գնում անում էր, քանդում էր, բաց թողի վիճակ էր, թալանվում էր, եւ այդ 45 միլիոնն էլ պարզ չի ուրա գնացել, այդ կպարզենք, սա առիթ էր, լավ։ Եվ հիմա տրվել է այդ տարածքը վարձակալությամբ ինչ որ Արմատ ՀԿ-ի եւ Մոստ ռուսական ընկերությանը, որոնք 10-ից 12-ը սեպտեմբերի իրականացրեցին այդ իրանց ուզածը, միջազգային կոչվում էր փառատոն երաշխտության, էլեկտրոնային երաշխտության, եւ սարսափելին ի՞նչն է, որ միայն եւ այդ ճապագիտության ինստիտուտն էլ մտնում է էկոնոմիկայի նախարարության մեջ, թե ինչ կապ ունի, հա, դիտակը պիտի որ լինի երևի ԿԳՄՍ-ի, տրամաբանության ԿԳՄՍ-ի նախարարության մեջ, բայց քանի որ դրանք պատմամշակութային օբյեկտներ են նաեւ եւ ցանկի մեջ են ներառված, իրենք պետության պաշտպանության ներքո են, եւ միայն ԿԳՄՍ-ն է լիազոր Մարմին հանդիսանում, որպեսզի պատմամշակութային որևէ օբյեկտում, օրինակ նույն Գառնիում կամ չգիտեմ որևէ այլ տաճարում վերանորոգման կամ շինական աշխատանքներ կատարվեն, ինքը պիտի լիազորի ինչ որ մի ընկերությանը, պիտի սմետա կազմի, գրաֆիկ, չգիտեմ, ծրագիր, այդ մշակվի եւ այլն, հաստատվի այդ ամեն ինչը, բայց ԿԳՄՍ-ն իմանում է, որ այնտեղ բուրը շինարարություն է գնում արդեն 2 ամիս է, միայն մեր ահազանգից հետո։ Եվ ասեմ, ինչու ենք մենք բողոքում, հա, ամեն ինչ իր տեղը ունի, այդ փառատոնը միգուցե շատ լավ բան է, բայց դիտակը այդպեսի վայր չի, Հերունու ժամանակ դա փակ տարածք էր, որովհետև բացի դա միութենական նշանակության տարածք էր, կենտրոն էր, որը բացի աստղագիտության նշանակությունից ունի նաև ռազմական նշանակություն,
Եվ ça ուզում եմ անդադ շեշտել, մանավանդ մենք ինչ վիճակում ենք հիմա, այո, առավել եւս կարեւոր է։ Նա շատ տարբեր ստրատեգիկ ֆունկցիաներ կարող է իրականացնել։ Սրանով եզրափակվեմ, որ պետք է կարողի հետաքրքրվի եւ իմանա, այնտեղ մարդ չէր մտնում, այնտեղ ոստիկանություններ, այնտեղ սրանք բան են անում, որ տուրիստական վայր կլինի, դիտակի մասին բոլորը կիմանան, դիտակը կարիք չունի, որ իր մասին որը մեկը իմանա, դիտակը ով որ պետք է գիտի եւ դրսում եւ ներսում, սա տուրիստական վայր բացարձակ պետք չի, որ ամեն մեկը մտնի դուրս գա։ Եվ կա գիտնականների խումբ, որոնք տարիներ շարունակ փորձում են, իրենք ունեն նախագիծ, ինչպես այնտեղ մի փոքր վերականգնելա պետք, там կառավարման պուլտերը, ավտոմատիկան մի փոքր այնտեղ վերականգնելու աշխատանք կա եւ դիտակը աշխատունակ է, հարցը նրանում է, իրանք իրեն ներկայացնում են որպես լքված, չաշխատող եւ անգամ խումբ է ինչ որ ստեղծվել մարդկանց, որ եկ տարիներ շարունակ պնդում են, որ հերունի սխալ է դա գծել, դա չի աշխատել, երբեք նա աշխատել է, փաստեր կա, գրաֆիկներ կա, մեծ հայտնագործություն անգամ արվել իր գործնական ընթացքում, իմ հայրը ապացուցել է, որ մեծ պայթյուն չի եղել եւ ոչ ոք չի կարողացել հեշքի իր հաշվարկները կամ այն ինչ որ ինքը ապացուցել է։ Եվ իրենք ասում են սա լքված է, չաշխատող է եւ չեն թույլ տալիս այս գիտնականներին, որպեսզի նրանք վերագործարկեն սա, իրենք ունեն ծրագիր, ունեն ներդրողներ, ավելին 20 թվականին հրավիրվել են մասնագետներ 30 երկրներից, ռադիո ինժիներներ, ռադիո աստղագետներ, որոնք հազիվ նո այստեղ խումբը որ կա, այդ որը ուզում է վերագործարկի, իրենք 3 օրով հազիվ այդ չափագիտության ինստիտուտից խնդրել են, որ թույլ տան տեստավորվեն անտենան, եւ տեստավորվել է ինքը, եւ այդ բոլոր գիտնականները փաստել են, եզրակացություն են գրել, ստորագրել են, որ աշխատունակ է, եւ միջազգային կա ինտերֆերոմետրային ցանց, դա որ մի քանի դիտակներ տարբեր երկրներում մի ինչ որ բան են խնդրի շուրջ են աշխատում, հա, երկնքում իրենք անհամբեր սպասում են, երբ մեր դիտակը պիտի նորից սկսի աշխատել եւ մտնի այդ ցանցի մեջ, եւ չեն հասկանում ինչի դա չի արվում։ Մեր կառավարությունը, ֆինանսների նախարարությունը, որին պատկանում է այս չափագիտության ինստիտուտը, ամեն ինչ անում են, որպեսզի խոչընդոտեն դիտակը, վերակառուցվի եւ նորից սկսի աշխատել, եւ փոխարենը այսպիսի կասկածելի միջոցառումներին են համար են դրամադրում, այո։ Իսկ մենք ունենք մասնագետ, որը կկարողանա նորմալ գործարկել, ինչպես որ ասենք մեծ Բարիս Հերունի։ Այո, կա մասնագետ Արևիկ Սարգսյանը, պրոֆեսոր, ով դասավանդում է Պոլիտեխնիկ ինստիտուտում, անտենաներ է դասավանդում, անտենաների, ուրեմն, կաֆեդրայում, որը ստեղծել է Բարիս Հերունին։ Արևիկը աշխատել է Հերունու հետ, իր ուսանողն է, մեծ դիտակի վրա աշխատել է եւ Հերունու հետ, եւ Հերունուց հետո, եւ այո, լիարժեք տիրապետում է, ինքը ունի թիմ, ով որոնք պատրաստ են աշխատելու։ Միայն պետք է տալ հնարավորությունը։ Այո, այսինքն հիմա չեն կարող պատճառաբանել, որ համապատասխան մասնագետի բացակայությունն է խնդիրը։ Հա, չէ, իրենք ասում են չաշխատող է։ Դե արդեն եթե ունենք եզրակացությունը, որ աշխատող է, ներդրողներ են կան դրսից, հասկանում եք, ամեն ինչ կա։ Հա, իրանք ուզում են սենց դե սա։ Զբոսաշրջային որևէ կենտրոն դարձնել։ Հելագարվել է այս տուրիզմ են ակսաղ արտադրությունները անեցին, մնաց մենակ տուրիզմ։ Տեսեք, այդ միջոցառումը, որը իրականացվեց, համընկավ մեր եկեղեցու Սուրբ Մեռելոցի արարողակարգի հետ, երբ բոլորս այցելության էինք գնում մեր ննջեցյալներին եւ հոգու հանգստություն էինք մաղթում, աղոթում էինք նրանց հոգիների հանգստության համար, այստեղ կարծես փորձեցին ամեն ինչ անել, որ անհանգստություն լինի։ Բացի անհանգստությունից, դա իմ կարծիքով կանխամտածված քայլ էր, որովհետև այնտեղ ամեն ինչից բացի տարբեր ծիսակատարություններ էին իրականացվել։
ինչքան այնտեղ մարդիկ կային, որոնք գնացին մեր կողմից, որպեսզի նայեն ինչ է կատարվում, եւ տարբեր տարօրինակ սենյակներ կար խորքերում, որտեղ ինչ-որ սեանսներ էին անցկացվում, եւ հետո տարածքում ամենուրեք մեզ լուսանկարներ էին ուղարկում, ինչ-որ հատակին տարբեր ծիսակատարություններ, դրանք արդեն չենք դրել մեր էջում, բայց երևի թե պետք է հարաբարակել, որ մարդիկ հարաբարակել, որպեսզի մեր հասկանան, ունկնդիրներն էլ հասկանան, ընդհանրապես հայ ազգը հասկանա, թե մենք ինչ ենք կորցնում եւ ինչով են փոխարինում այս մեծ կենտրոնը։ Այո, պետք է բոլորս համախմբվենք եւ եկեղեցին եւ հարակից կոնե գյուղերի ժողովուրդը, բնակիչները, ցասում եղավ այդպեսի, մենք էլ քանի անգամ գնացել իրենց հետ հանդիպել ենք, բացատրել ենք, բայց բանը նրանում է, որ միջոցառումը եւ այդ ընկերությունները գործում են բարձր հովանու ներքո, եւ բոլորին ասված էր, որ պիտի աջակցեք, սկսած մասպետից, գյուղապետից, բոլորը այդ բանում ոչ ոք չէր ուզում դրան ինչ-որ ձևով խոչընդոտել, եւ գյուղացիներին էլ տարան, ոնց որ կոտրեցին այդ մասպետարանում, խոստացան այս ժամերին չեն նվագի, չգիտեմ ինչ, եւ հա, խափեցին, որ գնալու են այս 3 օր հետո, բայց դա այդպես չի, իրենք բացահայտ բոլոր իր հենց հարցազրույցներում, բոլոր ասում են՝ մյուս տարի է, նորից ենք անելու, այն մյուս տարի են շենքերը դիվերակառուցենք, այն շենքերը, բանը նրանում է, որ ինչի ասեցի պատմամշակութային օբյեկտը, այդ նույն արևային կայանից օրինակ կտրտվում էին երկաթյա մասեր, կոնստրուկցիաներ կայանի, եւ օգտագործվում էր բարի ստոյկաներ, որպես իրանց մի քանի բեմ էին սարքում, բեմի հարթակների հիմքեր, միուս պատմամշակութային օբյեկտում վրա դրել էին զոնտիկներ եւ կաֆե են սարքել, պուլտը, կառավարման պուլտը անտենայի, որը առանձին պատմամշակութային օբյեկտ, անտենան առանձին, իր կառավարման պուլտը առանձին իր համար օբյեկտ է պատմամշակում։ Այնտեղ սա ավիրել են, կառավարման պուլտերը տարել են այս կոմ, այն կոմ վրան, շշեր են, բառ են սարքում, այնտեղ կտրտել են մեծ գլոբուս կար, գետնինք ցած, կիսած, ինչ ուզել արել են, այնտեղ վերակառուցել են։ Հասկանում եք, այդտեղ անօրինական շինարարություն ամիսներ կատարվել եւ ոչ մեկը չի ուզում դա տեսնի։ Մենք ահազանգ է, այդ ոնց որ գառնիում ես ասեցի, մեկը գնա ինչ-որ շուրջը բան ուզենա կազմակերպի, միջոցառում, ասի ես սյունը ինձ խանգարում է, եկեք հա կտրեմ, ամեն բարի ստոյկա հարմար է, այդ գլխին էլ տնգեմ մի հատ զոնտիկ, նստեմ պիվա խմեմ, հասկանում եք ինչ է կատարվում։ Մենք ահազանգեցինք, ինչպես ասացի, եւ վարչապետին, նախագահին, ազգային ժողով, գլխավոր դատախազին, խավոստի կանին, ԿԳՄՍ-ը, ԿԳՄՍ-ին աչքը մցրեցինք, այս բոլոր պունկտերը օրենքի, որը խախտված է այս պահից, դե ինչպես կա լինում, ամիշտ տշմշում են այս նամակները իրար եւ ուղարկում են հիմնականում այն մարմինում, որը բողոքում է, մեկը ֆինանսների նախարարությունն է նախագան ուղարկել, իբր թե մենք չենք հասկանում, կարևոր մեծ կարևորության խնդիր է, դրա համար մենք դիմում ենք համ նախագահային, համ վարչապետին եւ այլն, իհարկե այդ մարմիններից ռեալ չենք սպասում, ակնկալիքներ չունենք, բայց ամեն դեպքում այդպես է, որ պիտի հողաստոն չենք դիմի, ինչ-որ մեկին պիտի դիմենք։ Եվ գլխավոր դատախազությունից ուղարկվեց Արագածոտնի մարզի դատախազություն, թեպետ մենք մարզի մարզպետին էլ էին գրել, մեզ միայն կանչեցին ԱԱՑ-ն էլ ուղարկել այլի Արագածոտնի մարզ, որտեղից մեզ զանգեցին, հրավիրեցին գալ ցուցմունք տալ 1 օր առաջ այդ միջոցառումից, մենք տվեցինք, բայց իհարկե հասկանալի էր, որ բոլորին ասված է, որ պետք է աջակցեք, մենք ինքներս մեր ոտով գնացինք ոստիկանություն աշտարակում եւ պահանջեցինք եւ հաղորդում ներկայացրեցինք հանցագործության մասին, եւ ամսի 5-ն էր սեպտեմբերի, առ այսօր մենք չգիտենք, մեզ ոչինչ չի ասվել, թե ինչ ընթաց կա դրվել այդ գործին, այսինքն հանցագործ լրություն ա տիրում։
Ինչ ակնկալիք ունի հանրությունը, իրավապաշտպան կազմակերպությունները, որպեսզի չթողնենք իրականացնեն այս չարիքը։ Հա, այս մեկը իրականացրեցին, բայց սրանով չի ավարտվում, իրանք ամեն տարի այս նույն փառատոնն են նախատեսում անել, բայց մենակ սա չէ, ընթացքում տարբեր թվարկում են, ինչ միջոցառումներ պիտի անեն։ Այսինքն ուզում եմ դիտակը, ես այդպես եմ տեսնում, որ կանխամտածված ուզում են ոչնչացնել, վերջը հասցնեն, հա, շունչը, որ դիտակը կարող էր այս օրերին մեր օդը պաշտպանել եւ այլն։ Մենք կարող ենք հանցագործության մասին հաղորդում հենց այս առումով էլ կարծեմ ներկայացնել։ Կարող ենք։ Այո, որովհետև պետք է պայքարել բոլոր եղանակներով, ինչպես կարող են։ Իսկ վարչապետի աշխատակազմից հստակ ձեզ պատասխան չի եկել։ Չէ, չեմ ստացել։ Դեռ պատասխան չի եկել, որովհետև ինքը զբաղված է այլ կարևոր գործողություններով։ Ես ուզում եմ ձեր խոսքը մեր ազգին, ինչ ունեք ասելու այս պահին, մենք որպես ազգ, որպես հանրություն, գիտակցելով կարևորությունը մեր ազգի, մեր լինելիության համար, այս եւ աստղադիտակի եւ ողջ ամեն ինչի, ինչը որ մեզ ժառանգվել է Փարիզ հերունուց, ինչ ունենք անելու, որպեսզի կարողանանք պահել։ Մեր թույլ տեղը այս համախմբվելն է։ Մենք, ես մեկ անգամ ասել եմ, որ ժողովուրդ էլուր, էլ տեղ չկա այդ գնալու, հա, այս առիթը թեկուզ օգտագործենք դիտակի, վեր կանանք, ապագա մեզ, մենք երեխաներ ունենք ի վերջո, բոլորս չենք դառնալու փախստական կամ անհայրենիք ազգ, սա պետք էր օգտագործել այս պահը, հիմա էլ ուշ չի, առիթներ շատ կան, երեք լավ ցասում էր, բայց կոտրեցին, որոշ մարդիկ եկան, իրանց նեղ երևի կուսակցական ինչ-որ շահերը պաշտպանեցին և մարդիկ հոգնեցին, գնացին, բայց պետք չի էլի ինկճվել, նեղվել, պետք չի դադարել պայքարը, պետք է համախմբվեն կոնկրետ դիտակի առումով, հարակից գյուղերը պետք է հասկանան վերջապես, որ իրենք եկել են երկարատև ժամանակով եւ իրենց անդորը խանգարվելու է այլևս։ Եվ նաեւ կարծում եմ ոչ միայն հարակից գյուղերը էլ ավելի եռանդով, բայց մենք որպես մենք բոլորս իրենց կողքին պետք է կանգնենք, այդ եւ այդ միասնականությունը պետք է կարողանանք մաքրել այդ կետերը, մաքրել դիտակը տալ միգուցե ԳՄՍ-ի նախարարությանը, որը միգուցե այդ պատճառով իրանք լավ չեն վերահսկում, որովհետեւ իրանք ներքո չի մտնում, այլ որպես պատմամշակութային կոթող պետական պահպանության առարկա գրանցված են։ Այո, նախնական ցուցակում են դրանք։ Նախնական ցուցակում են։ Ինչը նույն ձևի պաշտպանում է իրանք։ Անգամ նախնականում չլներ, նոր դիմացել լիներ, այդպես է օրենքը, մինչև կարգավիճակ ստանա, իրանք արդեն նույն օգտվում են նույն լիազորություններով, ինչպես հիմնական ցուցակի օբյեկտներ։ Որպես որպեսի կարգավիճակ ստանա, որքան ժամանակ է ցածկա գնում, այն ժամանակ պապաներ սկսել այդ գործընթացը, հետո կանգնել էր, որ ինքը չկար։ Հիմա նորից այդ գիտնականներ խումբը այս պահին ընթացք տվեց նորից, որ հիմնական ցուցակ մտնի, բայց դա էական այսինքն եթե նախնական ցուցակը ապահովում է իր պահպանությունը, այստեղ պետական մարմինները ովքեր պատասխանատու են այդ պետական պահպանության համար, իրենք պետք է պատասխանատվեն, ԿԳՄՍ-ն էլ, որ չի իմացել եւ հետո էլ, բայց նրանք այնքան ուժ ունեն, որ այս ԿԳՄՍ-ի այդ բաժնի աշխատակիցները գալիս են, նա ասում է, այնտեղ ոմն Լևոն կա, որ կառավարում է ամեն ինչով այդ Արմաթ ՀԿ-ի, որ ինչ եկեք է, հա գնում գալիս եք, ով եք, հասկանում եք լիազոր մարմնին, հետ այդպես խոսում է, այսինքն ինչ ինքը բան ուժ ունի, մեջքը ինչքան պինդա, ես կարծում եմ, որ իրենց մեջքը իմ դրամաբանությամբ, իմ ենթադրությամբ մեր թշնամին է, որովհետև այս պահին միայն մեր թշնամուն է, միայն մեր թշնամուն է ձեռք տալիս, որպեսզի մենք այդ դիտակը չօգտագործենք եւ չկարողանանք, ինչպես ասում են, իրենց դեմն առնել։ Այո, այո, դա թվում նաև դա մեկը մեկի հետ կապված իրավական գործընթաց սկսվել է։
Դե ասեցի ինչպես դիմել ենք, բայց միայն այդ փուլում դատական։ Հա, մենք ոչ մի ինֆորմացիա չունենք, ասում եմ, այսպես հանցագործ լրություն ա տիրում բոլոր ատյաններից, ու դիմել ենք, նաև դիմել ենք պետական վերահսկողության, ուրեմն ծառայություն, այնտեղ էլ ինչ որ ընթացք գնում ա, մենք ուզում ենք, որպեսզի պարզենք այդ ինստիտուտը չափագիտության, ուր ա ծախսել այդ գումարները, որ մի հատ պահակել չի դրել, ու այդ տարիներ շարունակ իրանք ապականում են այդ դիտակը, այսինքն թույլ են տալիս, ինտերնետը հեղեղված են, ռոլիկներով մտնում են մեջը, քշում են, կլիպեր են նկարահանում, ամեն ինչի համար իրանք թույլ են տալիս, որ ինչը կփչացնի դիտակը, բայց գիտնականներին աշխատել չեն թողում, այսինքն բռնել են այդ բանը, չեն թողում ու արգելում են մուտք անգամ, չեն թողում, որպեսզի նորից աշխատի դիտակ։ Եթե մեր սեպտեմբերի 1-ին գիտելիքի օրը երկրում վարչապետ նշանակվածը փոխանակ ուղեր ցղեր օրվա ախորթի առումով, նա եթե լսել եք, չգիտեմ, ասաց, որ բարձրագույն կրթությունը բուհում դասավանդելու համար խանգարող է։ Եվ այլևս կարևոր չէ, որպեսզի մարդը ունենա բարձրագույն կրթություն, ակադեմիական կրթություն, որպեսզի կարողանա դասավանդել բուհում։ 1.5 ամսվա սեմինարները բավարար են, որպեսզի նա ունենա այն հմտությունները, որով կարող է կրթել բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Դա սա կարծում եմ օղակի, շղթայի մի օղակն է։ Դա այդ տրամաբանության ներքո է, ինչը իրանք բռնել են առաջի օրվանից, սկզբից հայոց լեզուն ա վատը, հետո պատմությունը պետք չի, հիմա կրթել նորմալ պետք չի մարդկանց, դա զարմանալու բան չի, դա քիչ-քիչ վաղ ընդհանրապես կրթությունը լավ չի համարվի, դա քիչ-քիչ քայլ առ քայլ գալիս ենք, ու ի դեպ հենց լավ լոնքերով են առաջ գալիս, մինչև մենք մի բանին օյոյոյ ենք անում, հասցնում չենք հասցնում զարմանալ կամ խոսել, արդեն մի քանի լոնք իրանք հենց լավ իրենք օրինականի անվան տակ ապօրինի արարքները կարողանում են մեծ քայլերով գալ, իսկ մենք մինչև դանդաղ գնում ենք դանդաղ քայլերով, երկինք ապօրինի է, երկիր ապօրինի է, ինչ որ արվում է այստեղ ապօրինի է ղեկավար մարմինների կողմից, բայց չգիտես ինչի միտինգ անողները պիտի օրինական քայլերով գնան առաջ, զարմանալի է, զարմանալի փաստ է ուղղորդում է իրենց այդպես։ Տիկին Հերունյան, չափ շնորհակալություն այս կարևոր խնդիրը բարձրաձայնելու, մեր ազգի շահերը պաշտպանելու համար, բացի այն, որ Պարիս Հերունին ձեր հայրն է եւ դուք շահագրգռված եք, բայց ես կարծում եմ, որ ձեր շահագրգռվածությունը ազգի համար է ավելի շատ, եւ մենք պատրաստ ենք ստանձնելու պատասխանատվությունը ձեզ հետ միասին այս պայքարում լինելու համար, եթե ունեք ինչ-որ խոսք, որ պետք է ուղենք, խնդրեմ, ասացեք։ Շնորհակալ եմ։ Այո, սա ազգային իրոք խնդիր է, ես անձնական զուտ, հա, իմ հայրն է կառուցել, բայց ինչ որ ասում էին այնտեղ, ես ես ունեմ, տուն ունեմ կամ բան ունեմ, ես այնտեղ 26 տարի է չեմ եղել, ես ոչինչ անձնական այնտեղ չունեմ, սա իմ շուրջն էլ եւ քարաունչ հայագիտական կենտրոնի շուրջ այս պահին համախմբված մարդիկ, նույնպես բացի ազգային շահերից անձնական, այո, ազգային եւ նաեւ մեր պետական շահերն, որովհետեւ հասկանում են Հերունու ժառանգը ինչ մեծ նշանակություն, ժառանգությունը ունի, դրա համար համախմբվել են եւ բոլոր իրենց անձնական գործերը հակառակը թողել են իրենց հաշվին, էս ենք անում, են ենք անում, վազում ենք այնտեղ, գյուղի հետ ենք հանդիպում, եկեղեցու հետ ենք հանդիպում, եւ այլ եւ այլն, փորձում ենք ամեն ինչ անենք եւ կլինենք հետեւողական եւ անպայման մեր ուզածին կհասնենք անկասկած, բայց պիտի համախմբված անենք, իրար հետ անենք, դա մեր բոլորի շահից աբխում եւ դիտակը, որ աշխատի եւ ընդհանրապաշտպանված լինենք, երկիրը մեր պահպանվի, ոչ ենք կորցնելու մեր, այլ բան չմնաց, բան չմնաց, կորցնում ենք, այո, եւ վտանգված է հենց նա, եւ ես կարծում եմ, որ ես աստղադիտակի չօգտագործելը նաեւ պատճառներից մեկն է նախորդ 44 օրյա պատերազմի մեջ բախտության, այո, եթե դիտակը լիներ աշխատել, այնպես չի, որ մենք կհաղթեինք պատերազմ, մեր վրա ուղղակի չէին հարցակվի, հասկանում եք, հա, պարզ կլիներ, հիմա էլ չէին հարցակվի։
Բնականաբար փաստորեն այստեղ մենք պայքարը ունենք էլ ավելի ուժեղացնելու եւ համախմբվելու պատկան մարմիններին, իրավապահ մարմիններին հորդորում ենք, դիմում եւ նաեւ պահանջում, որպիսի հնարավորինս արագ գործընթացը սկսվի եւ այս վայրի վերումների, այս խոշտանգումների, կարելի ասել նաեւ որ խոշտանգվում է աստղադիտակը, պետք է ինչ է նշանակում այնտեղ ռոլիկներ են քշում, պետական պահպանության ենթակա կառույց է, այնտեղ հղկված է այդ ալումինե սալերը միկրոններով ճշտությամբ հղկված, հասկանում եք այնտեղ որ եւ բոլոր պատասխանատուները պետք է պատասխանատու այրերը պետք է կանգնեն պատասխանատվության առաջ, այո, բոլորը մեղավոր են, որ հիմա լռում են բոլոր ատյանները, անտարբերությունը հանցագործություն է եւ մենք չպետք է թողնենք, որպիսի այս հանցագործությունը շարունակություն ունենա, վտանգելով մեր հայրենիքը, կրկին անգամ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, մենք հետևողականորեն կանրադառնանք եւ կտեսնենք, թե ինչպես Հայաստանում իրավապահ մարմինները կկարողանան պաշտպանել պատմամշակութային կոթող հանդիսացող պետական ռազմավարական նշանակություն ունեցող աստղադիտակը, որը մեզ ժառանգել է Փարիզ Հերունին։ Հանդիպենք հաջորդիվ։